Կառավարության դիմաց վաղարավոտից դարձյալ բողոքի ակցիաներ էին Ռուսաստան մեկնել ցանկացող քաղաքացիները պահանջում էին, որ վարչապետը բանակցի Վրաստանի դեսպանության հետ, որպեսզի կարողանան հատել սահմանները և վերադառնալ Ռուսաստան։ Այս խնդիրը մեր գլխին դարձել է պատուհաս, ինչքան կարող են մեր գլխի տակ փափուկ բարձ դնել, բողոքում էին քաղաքացիները։ Ընտանիքս երեխաներս ընդեղ են, ես չեմ կարողանում գնամ ոչ մեկ։ Ինչ անեմ։ Մենք խնդրում ենք իրանց, որ իրանք բանակցեն։ Այս ամսվա սկզբից սպասում ենք, մենք այդ պատասխան չենք ստանում։ 6-7 ամիս ստե ենք ու արդեն չէ, անհնարին է։ Ծախսերը, ամեն ինչը, պարտքերը արդեն հավաքվել կուտակվելա։ Մենակ ասենք, թե խոստումներ են տալիս ու այդ խոստումների մասին մոռանում են։ Եթե այսպես շարունակվեց, կգնանք օդանավակայանում կապրենք, ոնց որ Բագրատաշենի ժողովուրդը մի ամիս ապրեց և այսօր ճանապարհ է ընկել, ասում էին քաղաքացիները։ Սահմանը երբ որ փակեցին ու լիսին, փակեցին արդեն ֆուրերը չթողեցին դուրս գա, այդ ժամանակ ավտոբուս տրամադրեցին, ո՞նց տրամադրեցին։ Ինձ պետք է պրոստը ստեղից գնալ, վերջ, թողոթային օրն, ես 25 տարի Ռուսաստանում եմ ապրում, բայց հիմա եկել եմ Հայաստան, ուժվերով չեմ կարում գնամ։ Նրանց խոսքով օրերով հավաքվում են կառավարության դիմաց, սակայն որևէ մեկն այլևս չի մոտենում իրենց խնդիրը լսելու և օգնելու համար։ 4-5 օր առաջ եղել ենք ստեղ, վերևից պատասխան են ղրկել, որ իզուրեք կայնեմ, գնացեք ստեղից։ 3-4 ամիսատն տան վարձ են տվե, հմի տանտերը չի սպասում ընձի, իմ տան վեշը, տակում են է, լրիվ ընդեղը։ Հիաստապված ձևում չի մտածի, որ Հայաստանից կգնամ էլի, ես բապշե են հույսով եկի, որ ստեղ մնալու եմ, ստեղ կյանքը շանակելու եմ, ստեղ, բայց տո, շտո, սիչաս իրյալնը պրայսխոյդ, դա իրյալնը ոչին աբիտնը։ Միաժամանակ բողոքի ակցիային իրականացնում նաև այլ ընտրանք հասարակական կազմակերպության անդամներն ու այլ քաղաքացիներ։ Նրանց բողոքը կառավարության տարբեր գործողությունների էր ուղղված։ Վերջիններս կառավարության վարած քաղաքականությունն ու մասնավորապես կորոնավիրուսի դեմ պայքարը որակում էին անլուրջ։ Մենք այստեղ ունենք կորոնավիրուսի հետևանքով 1100-ից ավել զոհեր, որոնք ամեն մեկը խորհրդանշում է մեկ սև ժապավեն, և ահա Վրաստանի վիճակը, որտեղ կա ընդամենը 19 մահացած անձ։ Եվ այս ամենի պատասխանատուն ահա այս երկու անձնավորություններն են։ Անլուրջ վերաբերմունքով համավարակի նկատմամբ մեր պետությունը դարձրեցին ահա այսպիսի սևով պատված և սկվոր պետություն փաստացի։ Նարեկ Մանթաշյանի խոսքով 3 անցակետ ունենալու պարագայում կորոնավիրուսի դեմ պայքարը կարող էր ավելի ճիշտ ռազմավարությամբ իրականացվել։ Պատասխան են տալու բոլոր մեղավորները, բացվելու են բոլոր քրեական գործերը և ցանկացած մահի համար, ինչպես դուք եք սիրում կրկնել, կոպեկ առ կոպեկ, մենք ասում ենք մահ առ մահ պատասխան եք տալու։ Ցուցարարները կառավարության բակից հեռացան բողոքը շարունակելու վճռականությամբ։ Սիլվի Տիգրանյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։